Կազմակերպություն, որը կաջակցի զոհված ազատամարտիկների ընտանիքներին, կառույցի նախագահը հանդիպել է պաշտպանության փոխնախարար Դավիթ Տոնոյանի հետ, ապալորու մարզում հանդես եկել մամուլի ասուլիսով։ Տաշիրում այս տարի շահագործման կհանձնվի նոր մանկապարտեզ, որը կբեռնաթափի մի քանիսը, ու նաև հնարավորություն կտա մանկապարտեզ հաճախելու հնարավորությունից զրկված երեխաներին ստանալ նախադպրոցական կրթություն։ Ռուսաստանի Դաշնության սև ցուցակում հայտնված հայաստանի քաղաքացիների թիվը գնալով մեծանում է։ Ինչ քայլեր են ձեռնարկվում հայ միգրանտներին կրկին Ռուսաստան մեկնելու հնարավորություն տալու համար։ Եվ համացանցի նոր հիթը. երբերոսները կենթանիներ են։ Ֆորտունա լարու մարզային հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը դուք դիտում եք մոլորագրատվականի գլխավոր թողարկումը։ Բարև ձեզ։ Կազմակերպություն, որը կաջակցի զոհված ազատամարտիկների ընտանիքներին, կառույցի նախագահը հանդիպել է պաշտպանության փոխնախարար Դավիթ Տոնոյանի հետ, ապալորու մարզում հանդես եկել մամուլի ասուլիսով։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Դեկտեմբերի 1-ից Հալաբյան մեկահասեում բացվեց ABC բարեգործական կազմակերպությունը, որը Չիկագո քաղաքի հայ համայնքի մասնաճյուղն է եւ զբաղվում է զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքների հարցերով։ Արդեն իսկ համագործակցում է պաշտպանության նախարարության հետ։ Սոցիալական աջակցություն ծրագրի շրջանակներում իրականացվելու է բազմապիսի աջակցություն զոհված եւ վիրավոր ազատամարտիկների նրանց ընտանիքների անդամներին։ Մասնավորապես տրամադրվելու է սոցիալ հոգեբանական, ֆինանսական, իրավաբանական աջակցություն, ինչպես նաեւ նախատեսվում է զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքների անդամներին ներգրավել հասարակական միջոցառումներին, աջակցելով նաեւ աշխատանքի տեղավորման հարցում։ Կազմակերպության նախագահ Արմեն Օհիթունյանը հստակ գիտի, ինչ ասել է լինել զոհված ազատամարտիկի ընտանիքից, քանզի նրա ամուսինը զոհվել է Արցախյան ազատամարտում, ինչն էլ պատճառ է հանդիսացել, որ վերջինս զբաղվի ազատամարտիկների խնդիրներով։ Այժմ սկսվել է աշխատանքների փաստագրման փուլը։ Կազմակերպությունը զբաղվում է զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքների հովանով, այսինքն զոհված ազատամարտիկների ընտանիքների աջակցությունն է, դա ոչ միայն ֆինանսապես կամ նյութապես, այլ ավելի շատ հոգեպես, սոցիալապես ինչով հնարավորություն կունենա կազմակերպությունը։ Կազմակերպությունը մի փաստաբան, որը զբաղվում է արդեն իսկ զոհված ազատամարտիկների խնդիրներով։ Ուսումնասիրելով դաշտը, կազմակերպությունը պարզել է, որ զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքները խնդիրներ ունեն նաեւ իրավական դաշտում։ Կան ազատամարտիկներ, ովքեր չունեն ազատամարտերի մասնակցության համապատասխան փաստաթուղթ։ Վերջիններիս արդեն կազմակերպության փաստաբանի կողմից տրամադրվել է իրավաբանական աջակցություն։ Անկան մարդիկ կան, որոնք սովորական թուղթ չունեն, որ իրենք ծառայել են կամ իրենք Արցախյան ազատամարտին են մասնակցել։ Սրանք խնդիրներ են, որոնք խորհրդակցությունների միջոցով պետք է կարողանանք մենք փակել։ Հաշվի առնելով, որ սահմանապահ ժողովուրդը արդիական խնդիր է եւ նրանց խնդիրները ամենամեծն են մեզանում, եւ պետք է սահմանապահ ժողովրդին ավելի կարողանանք ուշադրություն դարձնել, որպեսզի մեր սահմանը չսկսվի լորվա սարերից, մենք հասկացանք, որ առաջին աշխատանքը պետք է անել հենց սահմանամերձ շրջանում, այս դեպքում նոյեմբերյան քաղաքի եւ հարակից տարածքների, նոյեմբերյանին պատկանող գյուղերի հաշմանդամների եւ զոհված ազատամարտիկների ընտանիքների համար։ Աշխատանքները արդեն սկսվել են։ Կազմակերպությունը առաջիկայում նախատեսում է նաև զոհված եւ վիրավոր ազատամարտիկների ընտանիքների անդամներին տրամադրել բժշկական օգնություն։ Նրանի ասացրան Տիգրան Բարսեղյան, մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, այժմ տեղափոխվենք Տաշիր։ Այնտեղ այս տարի շահագործման կհանձնվի նոր մանկապարտեզ, որը կբեռնաթափի մի քանիսը ու նաև հնարավորություն կտա մանկապարտեզ հաճախելու հնարավորությունից զրկված երեխաներին ստանալ նախադպրոցական կրթություն։ Շինարարության ընթացքի եւ կառույցի կարևորության մասին կպատմի Սարգիս Գոքորյանը։ Պարբերաբար անդրադառնում ենք Տաշիրում կառուցվող մանկապարտեզի շինարարության ընթացքին, այն արդեն ավարտական փուլում է ու հավանական է, որ նախատեսված ժամկետներից շուտ հանձնվի շահագործման։ Այս մանկապարտեզի շահագործումը Տաշիրում առաջնային անհրաժեշտություն է, քանի որ մեծ թվով երեխաներ ստիպված նախադպրոցական կրթություն են ստանում առանց այն էլ ծանրաբեռնված մեկ այլ մանկապարտեզում։ Իմանալով այս խնդրի էությունը եւ արդեն շարքից դուրս եկած մանկապարտեզի վտանգավորությունը, Տաշիր բարեգործական հիմնադրամը որոշեց հովանավորել մանկապարտեզի կառուցումը։ Գլխավոր խնդիրները շինարարի առջև դրվեցին դեռ հատակագիծը գծելիս։ Մանկապարտեզը պետք է լինի սեյսմակայուն և եվրոպական բոլոր ստանդարտներին համապատասխան։ Կարճ ժամանակ անց երազանք թվացող մանկապարտեզի շենքը կանգուն է, գրեթե ավարտական են ներքին հարդարման աշխատանքները։ Մեկ տարի առաջ միայն այս լուսանկարով դժվար էր պատկերացնել, թե ինչ պայմաններում են մեծանալու Տաշիրցի 200-ի հասնող փոքրիկները։ Այսօր հեռանկարն ավելի տեսանելի է, որը նաև անակնկալներով լի է։ Նորությունը օրինակ այն, որ մանկապարտեզ
մարտեզին կից գործելու է իր չափերով զբոսայգի հիշեցնող խաղահրապարակ բազմաթիվ հնարավորություններով։ Ստելնելու են խաղահրապարակ երեխաների համար, մի քանի խաղահրապարակներ տարբեր խմբերի համար, որպեսզի երեխաները խմբերը բոլորն է կարող միաժամանակ խաղան, մի քանի խաղահրապարակներ ալնելու, ծառեր ենք տնկելու, ծաղկանոցներ ալնելու, ավազից դաշտեր ալնելու երեխաների համար, մի խոսքով ամեն հարմարությունները ըստ եվրոպական ստանդարտների նորմաներին համապատասխան ալնելու։ Գաղտնիք չէ, որ կրթության ոլորտը առաջնային կարևորություն ունի կարապետյանների համար, պատահական չէ նաև կարապետյան ընտանիքի ներդրումը մանկապարտեզի կառուցման գործում, չէ որ երեխաները սկսում են սովորել հենց նախադպրոցական ուսումնական հաստատությունից, հենց այստեղ է որ բացահայտվում են երեխաների ընդունակություններն ու որոշվում մանկավարժի ու ծնողների անելիքները, խնդիրներն էլ բացահայտվում են վաղաժամ, որն էլ հնարավորություն է տալիս լուծում գտնել մինչև երեխայի դպրոց գնալը, շինարարներն էլ այս ամենը լավ գիտակցում են, գիտեն նաև որ կառուցում են նախ եւ իրենց փոքրիկների համար սեսմակայունությունից մինչև արտաքին ու ներքին հարդարում ու ձևավորում, որևէ բան կասկածի տակ դնելն անգամ անմտություն է, ով իր փոքրիկի տունը անորակ կկառուցի, ասում են վերջիններս, չէ որ մանկապարտեզի շինարարության մեկնարկից մինչ օրս աշխատանքով են ապահովվել մեծ թվով տաշիրցիներ, վերջինն իր կարևորությամբ առանձին թեմա է, մեր օրերում աշխատանք գտնելն այդքան էլ հեշտ չէ։ Համապատասխան ըստ պլանի նախատեսած օրը կհասցնենք բացումը կլինի։ Այսպիսով բազմաթիվ փոքրիկների օրանը կառուցման ընթացքի մեջ է, մինչ շենքը ներքին ու արտաքին հարդարման պատրաստ կլինի, խաղահրապարակի կառուցումը կմեկնարկի կարապետյան եղբայրների ներդրումով կառուցվող մանկապարտեզը, բացառիկներից է լինելու իր ճարտարապետական լուծումներով, որակով ու հնարավորություններով։ Նախադպրոցական ուսումնական այս հաստատության կարմի ժապովեն է կտրել օրվան, սպասում են տաշիրի բոլոր բնակիչները, մեծ ու փոքր։ Հիշարժան այդ արարողությունը տեղի կունենա 2015 թվականին։ Ռուսաստանի Դաշնության Սև ցուցակում հայտնված հայաստանի քաղաքացիների թիվը գնալով մեծանում է։ Այժմ երկու երկրների համապատասխան պաշտոնյաները քայլեր են ձեռնարկում հայ միգրանտներին կրկին Ռուսաստան մեկնելու հնարավորություն տալու համար։ Մանրամասները առաջարկող տեսանյութում են։ Վերջին ամիսներին գրեթե կրկնակի ավելացել է այն հայաստանցիների թիվը, որոնք դուրս են եկել Ռուսաստանից և այլևս չեն կարողանում վերադառնալ միգրացիոն օրենքը խախտելու պատճառով։ Ընդ որում, այդ սև ցուցակը շարունակ աճում է։ Եթե աշնանը խոսվում էր 30-35 հազարի մասին, ապա այսօր արդեն Ռուսաստան չի կարողանում մուտք գործել 50-60 հազար հայաստանցի։ Եվս 150-160 հազար հայաստանի քաղաքացիներ ռիսկի խմբում են։ Նրանք դեռ Ռուսաստանի դաշնությունում են, սակայն դուրս գալուն պես այլևս չեն կարողանա վերադառնալ։ Միգրացիոն ծառայության պետ Գագիկ Եգանյանն ասում է, ներման միջնորդությամբ իրենց դիմողների թիվը կտրուկ ավելացել է, հատկապես ամանորյա տոներից հետո։ Յուրաքանչյուր օր մեր ծառայություն են դիմում 50-60 քաղաքացիներ։ Բացի այդ, մենք նաև ստանում ենք ուրեմն դիմումներ մարզպետարանների կողմից։ Միգրացիոն ծառայության մոտ այսօր էլ հերթ էր։ Երևանից ու մարզերից տասնյակ մարդիկ եկել էին հույսով, որ աջակցություն կստանան ու կմիավորվեն Ռուսաստանում թողած իրենց ընտանիքների հետ, կամ կրկին կկարողանան աշխատանք գտնել ու օգնել հարազատներին։ Երևանի բնակիչ Արտակ Դավթյանի կինն ու երկու մանկահասակ երեխաները Ռուսաստանում անելանելի վիճակում են։ Տանը աշխատող չկա։ Միակ աշխատողի օգնությունից զրկվել են նաև Հայաստանում բնակվող Արտակի ծնողները։ Կարելի ասել գոյատևում են, չեն ապրում, քանի որ ընտանիքի միակ, ասենք, ապրուստ հայթայթող աշխատող ուժը ես եմ եղել։ Հայաստանից պայմաններում փորձել եմ մի քանի տեղ, ասենք, աշխատել ստացվել է, բայց այն գումարային են պայմանները, չի որ կարողանամ, ասենք, ամենտեղ գոնե օգնեմ, ամստեղ օգնեմ։ Միակ տարբերակը երևի սա է, միակ հույսը, որ կարող են շուտ ինքը փոխեն ընտանիքի հասնելու համար, թե հիմա կստացվի, թե չէ, դեռ արդեն երևի աստծո կամքն է։ Սեդա Արզումանյանը Ռուսաստանում է ապրել 18 տարի, հիմա պարզվել է այդ երկիր մուտք գործելու իրավունք չունի, ընտանիքն այնտեղ է մնացել, ինքը Հայաստանում։ Ինքն է ձեզ կարոտը։ Բա ինչ արեմ, պրոստը մենակ կարոտը չի, ինքան պրոբլեմներ կա, որ դու պետք անդեղ լինես ու իրանց կողքը, բայց չես կարում։ Ինչ օրինակ երեխային նայել երեխի։ Իհարկե, իր մաման խոսքեր, կոր ես էի աշխատում, երկոր իր մաման, մենք հերթով երեխին նայում ենք։ Իսկ հիմա իմ երեխես խեղճացել է, մի տարի հետո դպրոցը գնալու, ես որպես հարազատ ես կողքը չեմ, ոչ մի բան չեմ կարում, օգնեմ ուտենամ։ Это несправедливо.
խախտում ամեի էդի լրիվ կասեի, որ ես եմ մեղավոր, բայց ես վապշե ես իմ պասպորտովս դաժը մի կոպեկ մուծաս չկամ ու շտրաֆի տակ չեմ եղել Մոսկվայում, ասեն գլուխս կախ աշխատել եմ ու վսյո։ Արարատի մարզի Խորվիրապ գյուղի բնակիչ Սամվել Մանուկյանը ևս ասում է, որ կարգ չի խախտել և չգիտի, թե իր մուտքը ինչու է արգելվել։ Այստեղ աշխատանք չունի և հուսով է, որ միգրացիոն ծառայության օգնությամբ շուտով նորից կկարողանա մեկնել արտագնա աշխատանքի։ Ինձ ոչ մի բան, ասենք ոչ տրաֆալը, ոչ մի բան չէլ է, ես ազատ եկել եմ, եկել եմ Հայաստան, հիմա չեմ կարող դուրս գամ Հայաստանից։ Ու չեք իմացել, որ չեք կարող։ Չէ, չեմ իմացել, որ հիմա նա չի գալ։ Միգրացիոն ծառայության պետ Գագիկ Եգանյանի խոսքով իրենց ուղարկված պատասխաններում ռուս գործընկերները չեն նշում արգելքի պատճառները, իսկ ընդառաջում են 5-ից 1-ին միայն։ Ստացված պատասխաններից Ռուսաստանի Դաշնությունի, ստացված պատասխաններից դրական ելքով, այսինքն որ արգելանքը վերացրել են, 22-23% կազմում։ Այժմ Եգանյանի խոսքով բանակցում են ռուսական կողմի հետ, որպիսի գոնե ավելացնեն ներման որոշումները։ Պաշտոնական տվյալներով տարեկան մոտ 200 000 հայաստանցի է Ռուսաստան մեկնում, կարճատև ժամանակով աշխատելու։ Երկարատև աշխատանքի մեկնող հայ միգրանտների մոտ 70%-ը ևս ընտրում են Ռուսաստանը։ Մի շարք փորձագետներ նշում են, որ տնտեսական ճգնաժամում հայտնված Ռուսաստանը օտարերկրացիների մուտքը սահմանափակելով փորձում է փրկել սեփական շուկան, աշխատատեղեր ապահովելով իր քաղաքացիներին։ Այժմ տեղեկացնենք, որ մոլորակ լրատվականի կիրակնորյա թողարկումը այսուհետ կսկսի աշխատել նոր ձևաչափով։ Ինչպես գիտեք, նախկինում ժամը 20-ին թողարկման ընթացքում ներկայացվում է շաբաթվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունների մասին պատմող տեսանյութեր։ Հիմա դրանք փոխարինվեն նոր թեմաներով և հատուկ ռեպորտաժներով։ Ինչ եք դիտելու այս կիրակի, իմացեք անոնսից։ Կիրակնորյա մոլորակում ամփոփում ենք շաբաթվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունները։ Դա այլևս անցյալում է։ Կիրակնորյա մոլորակում ներկայացնում ենք նոր թեմաներ և հատուկ ռեպորտաժներ։ Ձերոնք որ թիվ են։ Մեծ ենք տարիքով։ Այս կիրակի Լոռու մարզպետարանում սկսել են գրանցել իրենց ավանդները ստանալու իրավունք ունեցողներին։ Լսել ես, որ այս տարի էլ խորհրդային ռուբլին կվերադառնա հայկական դրամով։ 7000-ից ավելի անձինք 15 թվականի ընթացքում կստանան ավանդի դիմաց փոխհատուցում։ 2007-2014 թվականների ընթացքում փոխհատուցում են ստացել Լոռու մարզում 14725 քաղաքացիներ։ 1000 ռուբլի տաս, հետո 100 ռուբլի ստանաս։ Արդյոք ներկայումս այդ օրինակը Զորիկ Գևորքյանն է։ Նա գնաց հերոսաբար, նրան հիշում են և խոնարհվում վանաձորցի հերոսի հիշատակի առջև ոչ միայն Վանաձորում, կիրակնորյա մոլորակում տեսանյութ Ալավերդու մեր գործընկերներից նվիրված մեր Զորիկին։ Այդ ճակատագիր դարձավ այդ հզորությունը իր համար։ Մարզի սպորտային կյանքը մեծ թափով առաջ է սլանում։ Հատուկ անդրադարձ մարզկենտրոնի տարվա այս ժամանակահատվածի սպորտային անհամեմատ ակտիվ կյանքին, ովքեր այս տարի բացեցին չեմպիոնության ճանապարհը և ինչ սպասել։ Միջազգային բազմաթիվ մրցաշարեր ունի, տարվա վերջը արդեն աշխարհի առաջնությունն է, մենք պատրաստում ենք այդ մրցումներին։ Կիրակի մոլորակի եթերում է ժամը 20-ին, ուղիղ ժամը 20-ին, սպասեք մեզ։ Շարունակում ենք։ Նորհիթ համացանցում կենթանիների առօրյան արտացոլող դրվագները հավաքվել են 1 տեսանյութում ու 2 օրում հավաքել ավելի քան 2 միլիոն դիտում։ Robin Hood and Little John walking through the forest laughing back and forth at what the other has to say. Reminiscing this and that and having such a good time. Oodle-lolly, oodle-lolly, golly, what a day. Never ever thinking there was danger in the water they were drinking, they just guzzled it down. Never dreaming that a scheming sheriff and his posse was a-watching them and gathering around. Robin Hood and Little John running through the forest, jumping fences, dodging trees and trying to get away. Contemplating nothing but escaping, finally making it. Oodle-lolly, oodle-lolly, golly, what a day. Oodle-lolly, oodle-lolly, golly, what a day. Այսքանն էինք նախատեսել այսօրվա համար, կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ։
Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ կարող է համարվել այն սրահը, որ ունի նախ բարձրակար և որակյալ ապրանք, երկրորդ մեծ և բազմազան տեսականի և վերջապես ապարիկը ձևակերպվում է տեղում և ունի ցածր գներ։ Եվ իհարկե այս բոլոր պայմաններին համապատասխանում է Technoline խանութ սրահան։ Իսկ դուք համաձայն եք այս ամենի հետ։ Այո։ Այս դեպքում ո՞րն է լավագույն էլեկտրոտեխնիկայի և նվերների խանութ սրահը Վանաձորում։ Technoline միշտ ճիշտ ընտրություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Technoline խանութ սրահը, այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 8-ին հնարավոր են տեղումներ, հնարավոր է նաև սաստիկ քամի մինչև 25 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը փետրվարի 8-ի ցերեկը կնվազի 3-ից 4 աստիճանով, գիշերը կբարձրանա 8-ից 10 աստիճանով։ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կլինի 6 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 4 աստիճան ջանտակություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 2 ցերեկը մինչև 6 աստիճանտակություն, Սպիտակում գիշերը կդիտվի 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 4 աստիճանտակություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 2 ցերեկը մինչև 5 աստիճանտակություն, իսկ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 1 ցերեկը մինչև 6 աստիճանտակություն, Երևանում գիշերը սպասվում է 2 ցերեկը մինչև 9 աստիճանտակություն։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ու արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում բոլոր ավտոճանապարհները հիմնականում անցանելի են, դժվար անցանելի է սոտկ քարվաճար ավտոճանապարհը։ Անվտանգ երթևեկությունն ապահովելու նպատակով ճանապարհաշինարարների կողմից ավտոճանապարհներին կատարվում են աղով և ավազով մշակման աշխատանքներ, խորհուրդ է տրվում երթևեկել ձմեռային անվադողերով։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալ արս ճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակի ժպտացեք հաճախ, ցտեսություն։